Արդենուշի նուշիսկ ադամամուշավը բելիսած արմորոմելից ախեմցիպոմ խարդայջերից սոպել դիդ մուղանլոշի մոյեցխո, սոպլիս մեղուրնեովիս մինիստմը դա ատվալիերա, ծածարմորիատաստոցտա Շեմդեկ ոտար շամուգիա սոպել ծերետել սեստուբրապ ծադաց շեպսը սակարտոլուս մելիորացիամ կոյմու կարտշի խրամ արխի սարձխավի սիստեմիս էրտերտից խալ դամանած իլ է բլիս ռիաբելիտացիա դա ասվում։ Հագզել էպտ հեգիոն էպտ պերմեր էպտան շեխոյդր էպս, ատպոնդա ձալիան միշնոլովանի է, բիրդապիրի կոմունիկացիա, պերմեր էպտան դա մատգան մոսմենակ, արսեպուլիս հատիրոյ բեպիս, սարձգավի արխեպիս դա ինպրաստրուկտուրիս մոցխովա պրիորիտետուրի սակետխիվ ինայիդան տղես կլիմատիսուլեմիս պոնձես գիտեղ ուպրոտիտի գամոցոյվա կաղթա, տղենի ծիտրոմ չեն բոլո ատիցելի ամնիշնովովան պրոյեկտև սվախործիել է, թխոլոտ խեմ ու կարծի հասրուլ է միմդինար է պրոյեկտեպի, ռոմելից գանխործիել է ուղաղրեսատ միշնոլովանի իխոք, ու մոգարտլիս հեգիոնիստույս, աղնիշնոլի պրոյեկտեպի միմդինար է ծելսած կագրծել դեպ ակտի ուրատ, ասև է մովինախուլ է սաց արմո